Հայաստանի հարկվճարողների գերակշիռ մասը տնտեսության սպասարկման ոլորտը ներկայացնող ընկերություններն են։ Ֆինանսների նախարարության երկրի գլխավոր հարկատուների տասնյակում արտադրական ոլորտից կա ընդամենը 3 ընկերություն։ Լուրջ արտադրություն զարգացնել, որը ուղղված է նաև արտահանման, պահանջում է ժամանակակից տեխնոլոգիաներ, լավ հումք, լավ աշխատուժ և ճանապարհներ։ 2015 թվականին գլխավորների ցուցակի 524 ընկերություն միասին վերցրած պետական բյուջեը վճարել 383 միլիարդ դրամ, 2014-ի 351 միլիարդ դրամի դիմաց։ Գագիկ Մակարյանին ինչի զարմացնում, որ Հայաստանի տնտեսության համար ազգային մանրածախ առևտրի ոլորտի վճարած հարկերն ավելացել են 37%-ով։ Կառավարությունը եւ սիրո եւ ախորժակով ուղղված է հարկեր հավաքելուն, որպեսզի կարողանա այդ բյուջեն ապահովել։ Այսինքն նա չի հստակ տարանջատում, թե դա առևտրի ոլորտից չանեմ, այս միս ոլորտի տանեմ։ 2015 թվականին ՀԴՄ կտրոններ չտրամադրող ավելի շատ ընկերություններ են տուգանվել։ Եթե 2014-ին տուգանքներից գոյացել է 30 միլիոն դրամ, 2015 թվականին այդ թիվը եղել է 300 միլիոն դրամ, սակայն սա էլ ոչ բավարար ցուցանիշ է։ Ինչ է նշանակում 600 դոլարը, ասենք թե բան են հավաքել ՀԴՄ-ների, սրանք կոպեկներ են ուղակի։ Կառավարությունը հարկային եկամուտներն ավելացնելու այլ ճանապարհ ունի՝ վերացնել ըստ վերում աշխատող արտոնյալների կարգավիճակը։ Շատ-շատ խանութներ ու սուպերմարկետներ կան, որտեղ հենց տպում են ապրանքների ցուցակը, ինչ էս առարկաները ու տակիկինը, բայց ՀԴՄ-ի կտրոն չի, բայց հարկային մարմինները չգիտեմ չեն նկատում։ Հարկային մարմինները պետք է որոշեն սֆերային հատվածի ընկերությունների հետ ինչ լեզվով խոսել։ Իդեպ 2015-ի արդյունքներով մեր երկրի գլխավոր հարկատունների տասնյակում են Գազպրոմ, Արմենիա, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, Ղ Տելեկոմ, Հայաստանի էլեկտրական ցանցեր, Արմենիա Տելեֆոն Կոմպանի, Grand Tobacco, Հայկական ատոմային էլեկտրակայան, International Massis Tabak, Ամերիա Բանկ և Տրանսգազ ընկերությունները։